Ինչպես խորհրդային միությունում, Լեհաստանում եւս ջազը բարդ ճանապարհ է անցել։ Որոշ ժամանակ եղել է արգելված, վաճառքում չեն եղել ձայնասկավառակներ, գրքեր, նոտաներ։ Ջազի հանդեպ վերաբերմունքը Լեհաստանում սկսել է փոխվել 1950-ականներից։ Աստիճանաբար լեհ ջազմենները ճանաչում են ձեռք բերել Եվրոպայում։ Ժամանակակից լեհական ջազը հարուստ է ու բազմազան։ Լեհ ջազմեն Մարտին Մալինովսկին հոկտեմբերի 5-ին Կաֆեսջան արվեստի կենտրոնում էր։ Դաշնակահարն առհասարակ նվագում է իր ստեղծած քվինտետի կազմում, բայց Երևանյան համերգը փոքրինչ տարբեր էր։ Նրան նվագակցում էին տարբեր հայկական ջազ նվագախմբերում հանդես եկող հայ երաժիշտներ։ Մարտին Մալինովսկին նվագում է ջազ ֆյուժն ոճում։ Այս երեկո խաչվեցին երաժշտական տարբեր ուղղություններ՝ բլյուզ, ռոք, ջազ, ֆոլկ, այն ինչ պահանջում է ջազ ֆյուժնը։ Ինքս աշխատում եմ միշտ նվագել երիտասարդների հետ, նախ առավել երիտասարդ եմ զգում, բացի այդ միշտ էլ հաճելի ու հետաքրքիր փոխանցել քո փորձառությունը և փոխադարձաբար ստանալ նոր լիցքեր ու մտահղացումներ։ Մարտին Մալինովսկին առաջին անգամ է Հայաստանում, մեր երկրին ծանոթացել է իր հայազգի ընկերոջ շնորհիվ։ Ընկերոջ պատմություններից ու հայկական ազգային երաժշտությամբ տպավորված որոշել է համագործակցել մեր երաժիշտների հետ։ I'm very interested in that. I will play. Միշտ էլ հաճելի է աշխատել մարդկանց հետ, ովքեր տարբեր մշակույթի կրողներ են, ունեն տարբեր հայացքներ։ Կարծում եմ այս տարբերությունները կարող են հանգեցնել ինչ-որ լավ սկզբի կամ արդյունքի։ Համերգային ծրագրում հնչում էին բացառապես ջազմենի հեղինակած ստեղծագործությունները։ Մարտին Մալինովսկին իր գործերում հաճախ է ներառում հնդկական ու բրազիլական մոտիվներ։ Երաժիշտը չի բացառում նաև, որ հայրենիք վերադառնալուց անմիջապես հետո հաջորդ ստեղծագործությունը հայկական երաժշտության տարեր կպարունակի։ Սվետլանա Նավասարդյանի ելույթներին մշտապես սպասում են ինչպես հայրենիքում, այնպես էլ նրա սահմաններից դուրս։ Անշնորհակալ գործ է թվել այն երկրների և համերգասրահների անունները, որտեղ ելույթ է ունեցել դաշնակահարը։ Ասում է, որ թեև դա իր առօրյան է, սակայն երբեք ինքն իրեն թույլ չի տալիս համերգներն ընկալել որպես առօրեական երևույթ։ Երաժշտասերի հետ Սվետլանա Նավասարդյանի հանդիպումն օրերս էր Կաֆեսջան արվեստի կենտրոնում։ Մեծ հայ դաշնակահարուհի, այսպես է նրան կոչում միջազգային մամուլը։ Նրա հետ համագործակցած երաժիշտներն էլ յուրահատուկ էներգետիկ դաշտով ու անսպառ երևակայությամբ օժտված մարդ են համարում նրան։ Սվետլանա Նավասարդյանը համերգային ծրագրերով եղել է ավելի քան 40 երկրում, հանդես եկել բազմաթիվ աշխարհահռչակ մեներգիչների և դիրիժորների հետ։ Նրան հյուրընկալել են աշխարհի մի շարք հեղինակավոր համերգասրահներում։ Սեպտեմբերի 17-ին Կաֆեսջան արվեստի կենտրոնում սպասված հանդիպում էր հայ հանդիսատեսի հետ։ Ծրագրում Հայդն, Բրամս, Շոպեն, Կոմիտաս Սարաջև և Մանսուրյան։ Սիրած հեղինակներս են, առաջինը և երկրորդ, չէ, իհարկե փոքրիկ աղնիկա, ես Փարիզում տնվագեմ, մեկ ամիս հետո այս ծրագիրը, ցանկացա Երևանյան ընկերին հրամցել և տեսնել այսպես են չէ։ Տարեկանում սկսում է դաշնամուրի դասերը, 9 տարեկանում հաղթահարում է բախի 30 ինվենցիաները, 19-ում առաջին հաղթանակը դաշնակահարների միջազգային մրցույթում, 1989 թվականին դեբյուտ Երևանի կամերային նվագախմբի հետ և այդ ժամանակից ի վեր բուրն ու բեղմնավոր ստեղծագործական կյանք։ Համերգային հագեցած գրաֆիկին զուգահեռ Սվետլանա Նավասարդյանը նաև մանկավարժական գործունեությամբ է զբաղվում։ Եզակի երաժշտականություն, անզուգական տեխնիկա և հրաշալի ճաշակ, աշխարհի որ ծայրում է լինի, սա է դաշնակահարուհուն տրվող գնահատականը։ Ապավեն ընկեր ու բարեկամ, ով երբեք չի դավաճանի, երաժշտությունն իր կյանքն է համարում։ Դաշնակահարուհու համար կարևոր չէ համերգային դահլիճը մեծ է թե փոքր, իրական կատարողը նա է, ով կարողանում է նվագելիս անտեսել իր անձը։ Նա ում համար կարևորը միայն երաժշտությունն է, ասում է Սվետլանա Նավասարդյանը։ Սեր, նվիրվածություն և անկեղծություն, ահա իրուն կնդրին հուզելու և երաժշտությանը միշտ մոտ պահելու դաշնակահարուհու բանաձևը։
ամեն անկեղծ բան մա չի լի։ Եթե անկեղծորեն է, երաշտությունն էլ անշուշտ իր սրտից է ուսում, գալիս է հոգուց, տեսնում է։ Ամենաբարդ ստեղծագործություններն էլ դառնում են մատչելի և իսկապես միտքը հստակ է, զգացմունքը հստակ իր ուղղվածությամբ, իր բովանդակությամբ։ Իտալիա, Ֆրանսիա, Շվեդիա, շուտով այս երկրներում համերգային պաստառները կաստարարեն հայ դաշնակահարուհու ելույթների և վարպետության դասերի մասին։ Մինչ այդ հանդիպում է սպասվում նաև երևանյան հանդիսատեսի հետ, իսկ Կաֆեսջան արվեստի կենտրոնում համերգային այս երեկոն սպասվածից շատ ավելի երկար տևեց։ Դաշնակահարուհու արվեստի սիրահարները երկար ժամանակ թույլ չէին տալիս նրան բեմից հեռանալ։